Կարի երեկո, սիրելի հայրենակիցներ, կորոնավիրուսի համաճարակի հետ կապված իրավիճակը հանրապետությունում շարունակում է վատթարանալ։ Երեկ մենք ունեցել ենք 460 նոր դեպք կորոնավիրուսի, և ես ուզում եմ ընդգծել, որ մենք 1 միլիոն բնակչին ընկնող դեպքերով արդեն իսկ անցել ենք Իրանի Իսլամական Հանրապետության և Ֆրանսիայի ցուցանիշները, և ըստ էության հավասարվել ենք Ռուսաստանի ցուցանիշին, և այս տեմպով շարունակվելու դեպքում կհասնենք Իտալիայի ցուցանիշին, խոսքը 1 միլիոն բնակչին ընկնող դեպքերի քանակին է վերաբերվում, և այս համաճարակի տարածման այսպիսի տեմպը, անկախ նրանից որքան տոկոսն է ախտանիշով և որքան տոկոսն է ասիմպտոմ, ինքնաբերաբար բերում է ծանր ծայրահեղ ծանր դեպքերի և նաև մահվան դեպքերի աճի։ Որն է նման իրավիճակի պատճառը, նման իրավիճակի պատճառը հակահամաճարակային կանոնների համատարած չպահպանումն է և մեր քաղաքացիների կողմից համաճարակային ահազանգներին պատշաճ լրջությամբ չվերաբերվելը, և այսօր նաև ձեր բակերում Հայաստանի Հանրապետության կառավարության անունից արտակարգ իրավիճակների նախարարության ավտոմեքենաների միջոցով ստացել եք այսպիսի ուղերձ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է, բոլորիդ կոչ ենք անում կրել դիմակներ և դրանք հանել միայն սնվելիս, այսինքն սնունդ ընդունելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը, պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտահանված ձեռքերով մի դիպեք ձեր ձեռքին, պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սա շատ կարևոր է, սիրելի հայրենակիցներ, որ առանց դիմակի շփվեք, այսինքն զրուցեք, հաղորդակցվեք միայն ձեր ընտանիքի անդամների հետ և բացառեք ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ առանց դիմակի շփումը, և խոսքը վերաբերվում է նաև ձեր բակերում, ձեր շենքի այլ բնակիչների հետ, ձեր աշխատանքի վայրում, ընդհանրապես պետք է բացառվի որևէ անձի հետ շփում, եթե նա ձեր ընտանիքի անդամ չէ։ Իհարկե, եթե անձը ձեր ընտանիքի անդամ է, բայց դրական ախտորոշված է կորոնավիրուսով կամ կոնտակտավոր է կամ ունի որոշակի ախտանիշներ այս պարագայում նույնիսկ ընտանիքի անդամների հետ չի կարելի շփվել առանց դիմակի և առանց սոցիալական հեռավորության պահպանման։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը 1, կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ։ Այսինքն, այստեղ նույնպես շահարկումներին տեղ չտալու համար մենք հստակ արձանագրում ենք, որ մենք որևէ մեկին չենք պարտադրում, կոչ չենք անում, որ իրենք պետքա օրը 3-4 դիմակ կրեն։ Դուք կարող եք տնային պայմաններում պատրաստել դիմակներ, այսինքն 1 օրվա համար ունենալ 3-4 դիմակ, հետո օրվա վերջում տուն վերադառնալուց հետո դրանք ախտահանել, լվանալ, մաքրել և հաջորդ օրը նույն կերպ օգտագործել։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր քաղաքացիներից, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները, և ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կպահպանեն հակահամաճարակային կանոնները։ Այս ուղերձի հետ կապված ես ուզում եմ անել շատ կարևոր հայտարարություն։ Մենք մի քանի անգամ բազմիցս բազմակողմանի քննարկել ենք այն կանոնները, որ առաջարկում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և մենք վստահ ենք միանշանակ և աներկվա 100%-ով, որ այս կանոնների ճշգրիտ և որակյալ պահպանումը ոչ միայն կբերի համաճարակի թվերի
աճի նվազեցման, ոչ միայն կբերի ընդհանուր թվի նվազեցման, այլև մեզ կօգնի ընդհանուր առմամբ հաղթահարել համաճարակը։ Այսինքն համաճարակի հաղթահարման գործընթացը կախված է մեր կողմից առաջարկված կանոնների պահպանման և այդ կանոնների պահպանման որակով։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ ապատեղեկատվության խնդրին, որովհետև վերջին օրերին հատկապես շատ տարածվում է միջազգային մամուլում մայիսի 31 ներողություն, մարտի 31-ին տեղ գտած տեղեկատվություն, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը այն ժամանակ հորդորել է դիմակ կրել հիվանդներին և հիվանդ խնամողներին։ Եվ դա եղել է մարտի 31-ին, դա եղել է մի պայմաններում, երբ որ դիմակների համաշխարհային դեֆիցիտ կար, և ընդհանուր առմամբ սա նաև ցույց է տալիս հետևյալը, որ իրոք ամբողջ աշխարհում, քանի որ սա նոր տեսակի կորոնավիրուս է, նոր համաճարակ է, ամբողջ աշխարհում եղել է և ինչ որ առումով կարող է լինել շփոթ միջոցների արդյունավետության գնահատման վերաբերյալ։ Եվ սա այն պարագան է, երբ ամբողջ մարդկությունը, մենք բոլորս միասին իրար հետ սովորում ենք համավարակի դեմ արդյունավետ պայքարի միջոցները։ Եվ այդ շփոթը, որ գուցե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նկատել են մեր երկրում, այդ շփոթը առկա է ամբողջ աշխարհում, և նախկինից դուրս բերված հաղորդագրությունները նույնպես վկայում են այդ մասին։ Բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք համոզված ենք, որ մեր առաջարկված կանոնները պահպանելու դեպքում կորոնավիրուսի համաճարակի տեմպերը ոչ միայն կնվազեն, այլև կձգտեն զրոյի։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ մեր քաղաքացիներին կոչ անել, որպեսզի նրանք բոլոր հնարավոր ձևերով, առաջին հերթին բարոյական առումով և վերաբերմունքով աջակցություն ցուցաբերեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցներին, արտակարգ իրավիճակների ծառայության աշխատակիցներին, և իհարկե մեր առողջապահական համակարգի աշխատակիցներին, որովհետև արդեն երկու ամսից ավելի նրանք աշխատում են գեր ծանրաբեռնվածության ռեժիմով, նրանցից շատերը ամիսներով, շաբաթներով իրենց ընտանիքի անդամներին չեն տեսել, և ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել առողջապահական համակարգի բոլոր աշխատողներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության և իրավապահ համակարգի աշխատողներին, ովքեր այս ընթացքում ներգրավված են եղել կորոնավիրուսի կանխարգելիչ աշխատանքներին, տեսչական մարմինների աշխատակիցներին, ովքեր շատ կարևոր աշխատանք են կատարում, և ուզում եմ կրկին մեզ բոլորիս կոչ անել, որպեսզի մենք նրանց աջակցենք։ Այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցել հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Արտավազդ Վանյանին։ Պարոն Վանյան, հույս ունեմ, դուք հետ կհաստատեք, որ մեր առաջարկած միջոցների ճշգրիտ կիրառումը կբերի համավարակի հաղթահարմանը։ Համեցեք։